Ֆրանսիայի Հանրապետության քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում արտակարգ և լիազոր դեսպանի խորհրդական Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպանի խորհրդական Գիոմ Պոլ Ստեֆանը մարտի 11-ին դիմել է իրավապահներին և հայտնել, որ Իսահակյան փողոցի 14 հասցեի դիմաց անհայտ անձի իշան հետ հարձակվել է իր վրա և հարվածել իրեն։ Խորհրդականի հաղորդման հետքերով անմիջապես դեպքի վայրն են շտապել իրավապահները և պարզել, որ անհայտ անձը շանշխթայով հարվածներ է հասցել դեսպանի խորհրդականի մարմնի տարբեր մասերին, ձերքերի շրջանում առաջացնելով քերծվածքներ։ Դեպքով նախաքննությունը շարունակվում է, իրավապահները փորձում են գտնել խորհրդականի վրա հարձակված անձին։